Բարև ձեզ, ես Բենյամին Բուչախչյանն եմ, նորից մասնակցում եմ Թվանք հաղորդաշարին, այս անգամ ուզում եմ ձեզ ներկայացնել Մակարովի ատրճանակին, այսօր Ազատազէնի հրաձգանքում չենք, եկել ենք մեկ մեր հրաձգանքից էլի մեկում, ուզում ենք գրակել, ուզում ենք ցույց տանք Մակարովի ատրճանակին, ծանոթացնեմ ձեզ, ուրեմն, սա մեր ատրճանակն է, Մակարովի ատրճանակն է, մեկ անգամ ստուգենք, տեսնում եք, սա ուրեմն Baikal ֆիրման է, կոնկրետ Baikal 442-ը, սա լրիվ նույն Մակարովի ատրճանակն է, ոչ մի տարբերություն, եթե տեսել եք, ծանոթ եք, գիտեք, որ մենակ բռնակն է ելնում կայչնևի, հին սովետական Մակարովների մոտ, մնացած պարամետրով հավատացնում եմ նման է, ես անձամ տարբերություն չեմ զգում, դաժե կասեմ ավելին մի փոքր սովետական զենքերը ավելի լավն են իրականում, ավելի ճիշտ է, ավելի լավը մշակված, քան հիմա ռուսական այս արտադրությունները։ Կարծում եմ, որ առավելությունը կտամ նա արդեն բայևոյ ատրճանակին, իհարկե սա նույնն է, տարբերություն չկա, նույն 9-18 մմ-ն է, հիմա ուղղակի պետք է լինեք պետ ծառայող, պետք է ոստիկանություն, պնեի աշխատող լինեք, որ կարողանաք կցված ատրճանակ ունենաք Մակարով, կամ պետք է պարգևատրված լինեք ատրճանակով, որպեսի կարողանաք ունենաք այդ ատրճանակը, հիմնականում դրանք ծառայողական են լինում, իսկ սա արդեն քաղաքացիական տարբերակն է, որը կարող ունենան քաղաքացիական հրաձգանքները իրենց մոտ կրակելու, հիմա մենք քաղաքացիական հրաձգանքում ենք, ծանոթացնում եմ ձեզ նույն Մակարովին, որը կոչվում է Baikal 442, ուրեմն սա նորից նույն կերպ, ուրեմն 8 հատանոց փամփշտատուփն է, կրակում է 9-18 փամփուշներից, ես կրկնվեցի, բայց կարևոր է ասեմ, որովհետև կան քաղաքացիական տարբերակներ, որոնք կրակում են նաև 9-17 ավելի փոքր տրամաչափ ունեն, այսինքն ավելի բարակ են նրանք այդ փամփուշները, տվյալ պահին սա լրիվ նույն մեր Մակարովն է, ուրեմն թեթև ծանոթացնեմ մեր զենքին, ուրեմն խի հատուկ որոշեցինք Մակարովի հետ կապված հաղորդաշարը անենք, որովհետև դասավանդում եմ շատ-շատ մարդկանց, բոլորի մոտ կարծիք կա, որ այս զենքը, չգիտեմ, ստեղծված է ինքնասպանության համար, ստեղծված է ինչ-որ տանգիստների համար եւ այլն, բայց հավատացնում եմ ձեզ, որ այս զենքին կարելի արժանի գնահատել, ինքը բավականին լավ, բավականին կայուն կրակող զենք է, իրաթերությունների մասին էլ ես կասեմ, իմ կարծիքն եմ հայտնելու, սա ու ասեմ ձեզ բավականին հեռու է կրակում ու բավականին դիպուկ է կրակում, հիմա եթե կփորձենք կտեսնենք, չնայած նրան, որ ես զենքը արդեն կրակած է մոտ 5000 եւ ավել փամփուշտ, կարող դաժե մոտարապես 10000-ին հասած լինի, հեսա կտեսնենք ոնց է աշխատում ես զենքը, ուրեմն սենց ծանոթացնեմ ձեզ, սովորական բռնակն է, փակաղակն է ամբողջությամբ, որ տեսնում եք, ձգանականդն է, ուրեմն սայնց հետո գալիս է նշանահատիկը, նշանացույցը, շատ-շատերը չեն իմանում, բայց իրականում ասեմ ձեզ, նշանացույցը հնարավորությունի շարժվելու եւ հենց սենց մենք կարողանում ենք զենքը չգրտել, այսինքն զենքը վիվեր կանել, այսինքն սա աջ ու ձախագնում, իսկ եթե վերև ներքևի խնդիր ենք ունենում, արդեն սա հանվում է վրայից եւ հակառակը ավելի մեծ, ավելի բարձր կամ ավելի ցածր տեսակներ են դնում, որը իրար վրա արդեն թվերով համարակալված է, ուրեմն մասնակի քանդում անենք, բացեցի պերդախանիցելը, իջացրեցի ձգանականդը, դրեցի կողքի վրա, դա ինձ հետո քաշում եմ հետ, ծայրը բարձրացնում եմ, ըրթում եմ առաջ, սա իր հետադարձ պրոժինն է, սա զարկանաձգանային համակարգն է, մեխանիզմն է, շեպտալ ասված է եւ այլ եւ այլ, սա ստվոլն է, ստվոլը ընդհանրապես 93 մմ-ը, որը բավականին քիչ է, բայց հավատացնում եմ ձեզ, ինքը շատ լավ է կրակում իր չափի հետ համեմատած, սա ցույց տամ ուրեմն ձեզ ոնց է իր ասեղը հանվում, հանեցինք ասեղը հետևից, ահա, ընտրեմ, եռանկյունա ձև ասեղ ունի, նույն Մակարովի նման ոչ մի տարբերություն,
մեխանիզմները հավատացնում ձեզ, որ լրիվ նույնն են։ Շատ անգամ եղել է դեպք, որ փչացելա սարքվելու ժամանակ զգացել ենք, նայել ենք դետալները, լրիվ նույն կերպով, լրիվ նույն ձևով աշխատում են, լրիվ նույն մեխանիզմներն օգտագործում, հələ դաժե ասեմ, որ սովետական միության արտադրած մակարովների դետալները դնում է սեր զենքերի վրա, ինքը ավելի երկար են աշխատում, ավելի լավ են աշխատում։ Նորից քրիստան ոնց ենք դնում, տեսեք, դրեցինք, հե վերջում շարժեցի, վրթեցի առաջ, իջեցրեցի, կատարեցի ստուգական կրակ, պետախանիցել է փագեցի։ Նորից մենք շատ ընկերներ կան, որ ասում են ռուսերեն պետք չի խոսել, շատ ճիշտ եք ասում, բայց կան բարեր, կան մեր դետալներ, որոնք հայերեն տարբերակով ուղղակի լավ, ասենց ասեմ ձեզ, ամենաքիչը լավ չի հնչում, դրա համար շատ բաներ կա չեմ օգտագործում, որ դաժե կարող է ծիծաղի առարկա դառնա, չնայած այդ ամեն ինչին։ Ուրեմն երեք այսքանը, ես հիմա կուզեի ձեզ ցույց տալ, թե ես ոնց եմ կրակում, դրանից հետո կդնենք թիրախը, կկպցնենք, կրակենք 25 մետր հեռավորությամբ, դա ստանդարտ ձև է կրակելու համար, հեռավորություն է կրակելու համար։ Հիմա ես ցույց եմ տալի, մի փոքր էլ այն մարդկանց համար, որոնք կրակել չիմանան, թեթև նաև ուսուցողական լինի, հավատացնում եմ ես հաղորդաշարով կրակել չեմ սովորեցնի, բայց գոնե մի փոքր բռնվածքի մասին կարող եմ ասել ձեզ։ Ուրեմն տեսեք, արևելքին զենքը զբռնեցի, բացեցի ձեռքս, ճիշտ տեղավորեցի, ձեռքս բռնեցի, ձեռքս փակեցի, դա ինձ հետո ձախ ձեռքս տեղադրեցի աջ ձեռքիս վրա, աջ ձեռքը ընդհանրապես պետք է չսեղմի զենքը, պետք է բռնվի շատ թույլ, դա ինձ հետո ձախ ձեռքս բռնեցի, բութմատը կպավ հակաղակին, հաջորդ ձեռքիս բութմատը կպավ այս ձեռքիս բթին։ Հիմա ասեմ զենքի ճիշտ ուղությունը ոնց է պետք անել։ Տեսեք, օրինակի համար ես փորձում եմ զուգահեռ անցկացնեմ իմ ցուցամատը աջ ձեռքիս եւ զենքս, առանց վրա նայելու ես փորձում եմ եւ հետո նայում եմ, տեսնում եմ, որ մոտավորապես մատս եւ զենքս զուգահեռ է գնում, ինչի համար է շատ կարեւոր է իրականում, որտեղ օրինակ եթե ես մի քիչ բռնվածքս սխալ պահեմ, ուզենամ զուգահեռ անեմ, մատի ծայրը կպատալնում արդեն զենքին, սենց կրակելու ժամանակ զենքի ծայրը գնում է դեպի աջ։ Եթե ես օրինակ ունենամ նույնը բռնվածքի մեջ տարբերություն եւ բռնեմ հակառակ, այսինքն այս կողմի վրա բացված ունենամ, այս դեպքում կրակելու ժամանակ զենքի ծայրը ինստինկտիան գնում է դեպի ձախ։ Ուրեմն բռնվածքից մի փոքր ներկայացրեցի ձև, չնայած ամեն մի մատ ունի իր նշանակությունը, ավելի խորացված կրակելու համար շատ կարևոր բաներ կան, այսինքն առանձնատկություններ կան, ու դաժե հենց կապված մակրվի հետ առանձնատկություններ կան, որովհետև իր սպուսկավորը շատ ձիքը, ստվոլը շատ կարճ, բռնվածքից, ճկուտից, շատ այլնում մատը քաշելու ժամանակ զենքի ծայրը կախում են ներքև։ Հիմնական խնդիրները այն է, որ մարդիկ հիմնականում փորձում են կրակել, նայում են դեպի թիրախին, ահա, պահ, թիրախի պահը բռնում են, ասում են, ահա, կրակոցը արեցի, մի քիչ ծերը սեղմում է, զենքի ծայրը կախում է ներքև։ Մեկ էլ ասեմ, մատի դնելու այդ կարգինը անցնենք կրակելուն, որտեղ արդեն շատ ուսուցողական է լինում, որտեղ եթե ուսուցողական լիներ, հասած այսպես չէի սկսի, շատ ավելի ուրիշ ձևի կանենք, կփորձենք հետո այդպես հաղորդումներ կազմակերպել։ Նայեք, ընկերներ, մատը դնելու կարգն եմ ասում ձեզ, շատ շատերն ասում են մատի ծայրով պետք է դնենք խի, որովհետև զգայուն է եւ այլ եւ այլ, կամ մատի խորքից կամ սենս կամ ունեց, ես առաջարկում եմ ու ինքս գտել եմ, որ սա ճիշտ է, եւ շատ գրականություն եմ նաեւ կարդացել, շատ շատերն են այդ ձև անում, այդ կերպ անում։ Հիմա տեսեք, օրինակ ես ոնց եմ անում, եթե փորձել եմ շատ, եթե զենքի մատը դնում եք զենքի ծայրով, նույն կերպ զենքը տանում եմ դեպի ձախ, եթե դնում եմ խորքից դեպի աջա տանում, ես սովորաբար դնում եմ առաջի պատուշկայի ծալքի ձկանի աջ անկյունը, ուղղակի դնում եմ առաջի ծալքի վրա, մատս փակում եմ, ճիշտ բռնվածքի դեպքում ստանում եմ ստեղ ազատ քայլը քաշելուց հետո ստանում եմ 90 աստիճան, մոտարապես այսպես ասեմ ձեզ, անցնենք առաջ ծանոթացնել ձեր պատրոններին, ֆիրման սելերբելոտ, ասեմ ձեզ նորմալ կրակով փամփուշտ է, ի տարբերություն մեր
ծառայողների փամփուշտների, սա շատ լավ փամփուշտ է, շատ արագ փամփուշտ է, տարբերություն ունենա, որ գնդակի մեջ չկա պողպատյան միջուկ, այսինքն ամբողջությամբ լատունից է, լատուն է պատյան, մեջը լցված է արջիչով, այսինքն կոչվում է FMG։ Ուրեմն, հիմա առաջին հերթին տանեմ, իրախ կախենք հետ կանք, ուրեմն դնում ենք մեջը մի մագազին փամփուշտ, տեղավորեցինք փամփշտատոպի մեջ, տեղափոխվենք այս կողմ, ցանկ կրակել, ընկերներ ջան, եկեք գնանք նայենք, գնանք մի քիչ, այս անգամ աչ էր կրակում, տակների պահել ստեզ գծի վրա, հետո տեղափոխեցի մի քիչ ձախ, նորմալա 1, 2, 3, 4, 5, 6, 7, մի ռոպե, 1, 2, 3, 4, 5, 6, 7, ես էլ 8, նորմալ արդյունքը, հավատացնում եմ, որ ավելի լավն էլ եմ տեսել, եսի արդեն 5000-ից ավել կրակած զենքը, ու ասեմ ձեզ շատ լավ արդյունքը, իրականում, արժի շատ էժան, 250,000 դրամ մոտարապես, ես շատ եմ նմանացնում մեր կալաշնիկովի ավտոմատին, որ շատ հարմար է օգտագործման մեջ, շատ էժան է, չնայած կալաշնիկովը մի քանի անգամ ավելի ուշ է փչանում, քան սա, եթե նկատեցիք արանքում եղավ կրակոցից ուղղակի սենց զարկանը չէր պահել, հետ քաշեցի, կրակեցի, հետիք սա գալիս է նրանց, որ տանջված զենքեր են, շատ նորմալ է, մի խոսքով, ասացիս իմաստը որն է, որ շատ-շատ ընկերներ ասում են, որ շատ վատ զենք է, ընկերներ հավատացնում եմ, ընտիր կրակող զենք է, էժան է, չարժի, եթե համատենք 2 միլիոն կամ միլիոն ու կես տանք գլոկ առնենք, մակարով չառնենք, սա էլ իատեղ ունի, նայ իատեղ ունի, հելը դեռ ես չեմ տեսել գլոկ, որ կրակացա 2-3 հազարից ավել, թե ոնց կպայ հետագա միրանց, թե չէ, չեմ կարող ասել, ամենայն դեպս մեր մակարովը ունենք աստրելներ, ո, շատ, տասնյակ հազարներով, բավականին լավ կրակում է, հիմնական խնդիրներից մեկը մակարովի մարտական զսպանակն է, շուտ կոտրվում, այդ էլ ձևը կթելենք, այս գազային ատրճանակների դետալները վաճառում հիմնականում, դրա լրիվ նույն ընգնում է մակարովի վրա, վերկանում փոխում ենք 2-3 հազար դրամ արժի ընդամենը, ինչ-որ վախնելու ոչինչ չկա, ռուսականի լավ կողմերից մեկը այն է, որ ամեն ինչ կարող ես ինչ-որ մի փոքր չակուճով սարքել, ես մի քիչ հումորային ասեմ, կարելի արժանի գնահատել լավ կրակող զենքը, ընկերներ ջան, շնորհակալ եմ, որ մեզ հետևում եք, շնորհակալ եմ, որ մեր հետ եք, կհանդիպենք հաջորդ հաղորդմանը, կփորձենք այդպիսի զենք ներկայացնել, որը արդեն կրակել ենք բավականին հեռու, ինչ-որ լավ տեսակի զենքեր, հեռահար կրակող, լավ եղեք, հաջողություն ձեզ.
Ընկերներ ջան, եթե հավանում եք մեր հաղորդաշարը, եթե ձեզ դուր է գալի, միացեք Patreon-ին, կունենանք ավելի լավ, ավելի մեծ հնարավորություն, ավելի լավ վիդեոներ սարքելու համար։ Շնորհակալություն, լավ մնացեք։